Գրենլանդիայում սառցադաշտից հսկա սառցաբեկոր է պոկվել։ Արբանյակային լուսանկարներում երևում է, որ սառցաբեկորի մակերեսը կազմում է ավելի քան 100 քառակուսի կիլոմետր։ Այս սառցաբեկորը պոկվել է Գրենլանդիայի հիմնական սառցադաշտերից մեկից՝ Պետերմանիայից։ 2010 թվականին այդ սառցադաշտում արդեն նման դեպք գրանցվել էր։ Այդ ժամանակ նրանից առանձնացել էր 50 տարվա մեջ ամենամեծ 250 քառակուսի կիլոմետր ընդհանուր տարածքով սառցաբեկոր։ Համատության համար նշենք, որ դա 4 անգամ մեծ է Մանհեթենից։